Մայիսի 2-ին Դավիթ Տոնոյանն ընդունել է Միացյալ Արաբական Էմիրությունների պետնախարար Հայ-Էմիրաթական միջկառավարական հանձնաժողովի համանախագահ Ահմադ Ալի Ալ-Սաեղին։ Հանդիպան ընթացքում քննարկվել են պաշտպանության բնագավառում Հայ-Էմիրաթական երկկողմ համագործակցության առնչվող հարցեր։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել ակտիվացնել քննարկումները ռազմական արդյունաբերության, ռազմական բժշկության և սպորտի, տեղեկատվության փոխանակման և այլ ոլորտներում համագործակցության ուղղությունները կյանքի կոչելու, ինչպես նաև այդ շրջանակում իրավապայմանագրային դաշտ ստեղծելու հարցերի շուրջ։ Ստորագրվել է Պաշտպանության նախարարության և ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի համագործակցության այս տարվա ծրագիրը։ Այն նախատեսում է մի շարք միջոցառումների իրականացում, որոնց նպատակն է խթանել զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում կանանց ներգրավման նախաձեռնությունները, հատուկ ուշադրություն դարձնելով խաղաղապահ առաքելություններին մասնակցող ստորաբաժանումներում կանանց ընդգրկմանը։ Ծրագրված միջոցառումները միտված են նաև պաշտպանական համակարգում քաղաքականության մշակման և որոշումների կայացման գործընթացներում կանանց մասնակցության խթանմանը, նրանց իրավունքների պաշտպանության և հավասար հնարավորությունների ապահովման մշակույթի ձևավորմանը։ Փաստավավերագրության միջազգային ակադեմիայի նախագահ Սամվել Հակոբյանն այս շաբաթ զինված ուժերի զորամասերից մեկին է հանձնել Հայաստանի Հանրապետության պատմական հանրագիտարանը, որում ամփոփված են ընդգրկուն տեղեկություններ Հայաստանի բոլոր բնակավայրերի և այնտեղ գտնվող պատմամշակութային արժեքների վերաբերյալ։ Շնորհակալություն հայտնելով բարեխիղճ ծառայության համար, ակադեմիայի նախագահը պատվոգրեր և մեդալներ է հանձնել զորամասի մի խումբ զինծառայողների։ Եվ ապրիլի 30-ին եզրագիծ նեհատել Ունիվերսիադա 2019 միջբուհական մարզամշակութային ուսանողական փառատոնը։ Հայաստանի և Արցախի բարձրագույն ուսումնական հաստատությունների ուսանողների Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Արմենա Քամփերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանների կուրսանտների մասնակցությամբ անցկացված փառատոնը կազմակերպվել էր Պաշտպանության նախարարության և Հայ-Ռուսական համալսարանի համագործակցությամբ։